Ողջույն սիրելի հետևորդներ, ԱՄՆ գլխավոր լուրերի այս թողարկմանը դիտեք։ Ադրբեջան-Հայաստան հակամարտության վտանգ կա։ Կոնգրեսում է հնչել այս ահազանգը, պետքարտուղար Մարկո Ռուբիոն արձագանքել է, ընդգծելով ԱՄՆ դիվանագիտական ներգրավվածությունը։ Լոս Անջելեսում բացահայտվել է հայկական հանցախումբ, որը մեղադրվում է սպանության փորձի, առևանգման, 83 միլիոն դոլարի առևտրային գողության եւ այլ հանցագործությունների մեջ։ Թրամփը մեղադրում է Ռամաֆոսային սպիտակ ֆերմերների նկատմամբ պատելության հիմքով բռնությունների հարցում անգործության համար։ Արդարադատության նախարարությունը չեղարկում է ոստիկանության բարեփոխումները Մինեապոլիսում եւ Լուիսվիլում Թրամփի որոշմամբ։ Դոջի գործը Գերագույն դատարանում Թրամփը փորձում է գաղտնի պահել կառավարության նոր կառույցի փաստաթղթերը։ Գաղտնի արտաքսումներ վտանգավոր երկիր առանց դատանի թույլատվության, դատավորը դատապարտել է վարչակազմի քայլերը ի պաշտպանություն միգրանտների։ Այս եւ այլ լուրերի մանրամասները հաջորդիվ, սակայն եւս մեկ անգամ պետք է խնդրենք բաժանորդագրվել ալիքին ու հավանել նյութերը, եթե իսկապես կարևորում եք ազնիվ, անաչառ ու ճշգրիտ լրատվությունը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հակամարտության իրական վտանգ կա, որը մենք փորձում ենք կանխել։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատում հայտարարել է պետքարտուղար Մարկո Ռուբիոն, պատասխանելով կոնգրեսում Թոմ Լանթոսի հանձնաժողովի համանախագահ Քրիստոֆեր Սմիթի հարցին։ Մասնավորապես Սմիթը շեշտել է, որ Ադրբեջանը ցեղասպանություն է իրականացրել հայերի նկատմամբ։ Նա նշել է նաեւ, որ Ադրբեջանում կան բազմաթիվ քաղբանտարկյալներ եւ ԱՄՆ պետքարտուղարին կոչ է արել ամեն ինչ անել նրանց ազատ արձակելու համար։ Ներկայացնում ենք ամբողջական հարց ու պատասխանը։ Ես ունեի լսում Ալիևի եւ Ադրբեջանի վերաբերյալ Թոմ Լանթոսի հանձնաժողովում եւ շատ պարզ է, որ այն ցեղասպանությունից հետո, որն Ալիևն իրականացրեց հայերի դեմ, կան շատ ու շատ քաղաքական բանտարկյալներ եւ ռազմագերիներ, որոնք պահվում են։ Ես պարզապես կխնդրեմ ձեզ անել ամեն ինչ, որպեսզի այդ տղամարդիկ եւ կանայք ազատ արձակվեն, առնվազն 300 հոգի։ Ես 2 անգամ հանդիպել եմ Ալիևի հետ Բաքվում։ Նա բռնապետ է։ Գիտեմ, որ մենք աշխատում ենք բռնապետների հետ եւ գոնե ինչ որ կերպ պետք է կարողանանք խոսել նրանց հետ, բայց ազատ արձակեք այդ բանտարկյալներին, նրանց նկատմամբ վատ վերաբերմունք կա, նրանք խիստ չարաշահումների են ենթարկվում Ալիևի կողմից, դրա համար էլ կխնդրեմ ձեր աջակցությունը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա մեր հիմնական ուշադրությունը կենտրոնացած է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղություն հաստատելու վրա։ Կա իրական հակամարտության ռիսկ, որը մենք փորձում ենք կանխել։ Մեր թիմերը շատ ակտիվ ներգրաված են այդ հարցում, փորձելով արդյունքի հասնել եւ կանխել հնարավոր զինված բախում։ Այդ բանակցությունների շրջանակում այն հարցերը, որ դուք բարձրացրեցիք, կապված բանտարկյալների եւ մարդու իրավունքների հետ, շատ կարեւոր են։ Սա եւս մեկ օրինակ է այն բանի, թե ինչպես ենք ցանկանում օգտագործել մեր դեսպանատները։ Երբ մարդիկ բողոքում են, որ մենք փակել ենք մարդու իրավունքների գրասենյակները եւ ոլորտային վարչությունները, ապա ասեմ, որ դրանք փոխանցվել են տարածաշրջանային վարչություններին։ Այդ վարչությունները ոչ միայն կկենտրոնանան մարդու իրավունքների վրա, այլ նաեւ մեր դեսպանատները կզբաղվեն այդ հարցերով։ Այսինքն, Ադրբեջանի հետ կապված մարդու իրավունքների հարցերը կդառնան մեր դեսպանատան ուշադրության առարկա։ Դա կարող է տարբերվել մեկ այլ տարածաշրջանի մարդու իրավունքների խնդիրներից, բայց մենք կարևորում ենք, որ մարդիկ հենց տեղում զբաղվեն այս հարցերով, որպես մեր համապարփակ մոտեցման մաս։ Ձեր կողմից ներկայացված նկարագիրը լիովին ճիշտ է։ Մենք հնարավոր է համաձայն չենք այդ երկրի կառավարման մոդելների հետ, բայց կարող ենք ցանկանալ, որ դրանք այլ լինեն, բայց իրականությունն այն է, որ մենք ստիպված ենք համագործակցել երկրների հետ, որոնք գուցե չունեն իդեալական մոդելներ։ Մենք պարտավոր ենք հաշվի առնել մեր ազգային շահերը եւ այդ շահերը չզիջելով, դիվանագիտորեն աշխատել, մարդկային իրավունքների նման առաջնահերթություններն առաջ տանելու համար։ Ադրբեջանը մեզ հնարավորություն է տալիս դա անել, այն ավելի լայն խաղաղության համատեքստում, որին մենք ձգտում ենք այդ տարածաշրջանում։ Լոս Անջելեսի եւ Ֆլորիդայի իրավապահ մարմինները բացահայտել են հայկական կազմակերպված հանցախմբի լայնածավալ գործունեությունը, իրականացնելով հատուկ գործողություն, որի արդյունքում ձերբակալվել է 13 կասկածյալ։ Այս մասին հաղորդում է Արդարադատության նախարարությունը։ Բառացի այս պահի դրությամբ չունենալով ինֆորմացիայի այլ աղբյուր, հենվում ենք այս պաշտոնական տեղեկատվության վրա։ Նրանք մեղադրվում են սպանության փորձի, առևանգման, խարդախության, առցանց առևտրային բեռների գողության եւ ապօրինի զենք պահելու համար։ Ձերբակալվածների թվում են Արա Արտունի, 41 տարեկան, Փորթեր Ռանչից, մեղադրվում է սպանության փորձի համար, որը իրականացվել է հանցավոր խմբի շահի համար։ Ռոբերտ Ամիրյան, 46 տարեկան, Հոլիվուդից, մեղադրվում է Արտունիի թիմակիցներից մեկի առևանգման եւ կտանքների ենթարկման համար։ Վահան Հարությունյան, 50 տարեկան, Հոլիվուդ, Ֆլորիդա։ Լևոն Առաքելյան, 45 տարեկան, Լաս Վեգասից։ Իվան Բոխորքես, 33 տարեկան, Գարդենայից։ Առայժմ հրապարակվել են միայն այս անունները, պարզ չէ նաեւ թե Բոխորքեսն ինչ կապ է ունեցել հայ անդամների հետ։
Օպերացիայի ընթացքում բռնագրավվել է մոտ $100,000 կանխիկ գումար, 3 զրահապատ մեքենա եւ 14 հրազենային զինատեսակ։ Իրավապահների խոսքով այս հանցախումբը, որը հայտնի է որպես հայկական կազմակերպված հանցավորություն եւ կապ ունի ռուսական մաֆիայի հետ, Լոս Անջելեսի շրջանում է կենտրոնացրել իր գործունեությունը։ Նախարարության մամուլի ծառայության հրապարակած տեղեկատվության համաձայն 2022 թվականի Սարա Արտունի եւ Ռոբերտ Ամիրյանի միջև պայքար է սկսվել վերահսկողության համար, որը հանգեցրել է սպանության փորձի եւ առևանգման։ Արտունու գլխավորած խմբավորումը ներգրաված է նաեւ խոշոր ֆինանսական հանցագործությունների մեջ։ Բանկային եւ էլեկտրոնային խարդախություններ, առցանց առևտրի բեռների գողություն, ներառյալ Ամազոնից ավելի քան $83 միլիոն ապրանքներ, կեղծ բիզնեսի միջոցով կրեդիտ քարտերով գումարների հափշտակում, մինչեւ բանկերը կկարողանան կասեցնել գործարքները։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության ներկայացուցիչը շեշտել է, որ սա հստակ ուղերձ է բոլոր հանցավոր խմբավորումներին։ Մեր համայնքներում բռնությունն ու խուլիգանությունը տեղ չունեն։ Բացահայտումն իրականացվել է FBI-ի, Լոս Անջելեսի ոստիկանության, Բրբանկի ոստիկանության, IRS-ի եւ այլ դաշնային մարմինների համատեղ համագործակցությամբ։ Եթե կասկածյալները ճանաչվեն մեղավոր, նրանք կարող են դատապարտվել 10 տարուց մինչև ցմահ ազատազրկման։ Այս գործը հանդիսանում է վերադարձնենք ամերիկան դաշնային նախաձեռնության մաս, որի նպատակն է կտրուկ պայքարել ապօրինի ներգաղթի, թմրանյութերի եւ միջազգային հանցավոր խմբավորումների դեմ։ Նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը տեղի ունեցած հանդիպման ժամանակ կոշտ քննադատության է ենթարկել Հարավային Աֆրիկայի նախագահ Սիրիլ Ռամաֆոսային, նրան մեղադրելով սպիտակ ֆերմերների զանգվածային եւ նպատակային սպանությունները անտեսելու մեջ։ Թրամփը նույնիսկ խնդրել է անջատել օվալաձև աշխատասենյակի լույսերը տեսանյութ ցույց տալու համար, որտեղ ծայրահեղ ձախ քաղաքական գործիչը երգում էր «Սպանեք ֆերմերին» կոչով։ Նույն կոչերը հնչում էին խորհրդանում։ Թրամփը նշել է, որ արդեն դադարեցրել է Միացյալ Նահանգների աջակցությունը Հարավային Աֆրիկային եւ ընդունել է մի քանի տասնյակ սպիտակ ֆերմերների որպես փախստականներ։ Թրամփի խոսքով Հարավային Աֆրիկայի սևամորթ ղեկավարությամբ կառավարությունը սպիտակների նկատմամբ թշնամական քաղաքականություն է վարում, խլելով հողերը, խթանելով հակաամերիկյան արտաքին քաղաքականություն։ Սակայն հարավաֆրիկացի փորձագետները նշում են, որ չկա ապացույց, թե սպիտակները հատուկ թիրախավորված են։ Չնայած երկրում բարձր հանցագործության մակարդակը սպառնում է բոլոր ազգությունների գյուղատնտեսներին։ Ռամաֆոսան հերքել է Թրամփի մեղադրանքները, պնդելով, որ դա ոչ միայն կառավարության քաղաքականությունը չէ, այլև հակասում է իրենց պետական վարքագծին։ Նախագահ Ռամաֆոսան այցելել էր Սպիտակ տուն, փորձելով վերագտնել ԱՄՆ Հարավաֆրիկյան Հանրապետություններ հարաբերությունները, որոնք ամենացածր մակարդակում են 1994-ից ի վեր։ Թրամփը փետրվարին հրամանագիր էր ստորագրել դադարեցնելով Հարավային Աֆրիկային տրամադրվող ամբողջ ֆինանսական աջակցությունը։ Միևնույն ժամանակ Հարավային Աֆրիկան լարվածություն է առաջացրել Վաշինգտոնում, պայմանավորված իր աջակցությամբ Հաագայի դատարանում Իսրայելի դեմ ներկայացված ցեղասպանության մեղադրանքով։ Արդարադատության նախարարությունն այսօր հայտարարություն է արել, որ հրաժարվում է Մինեապոլիսի եւ Լուիսվիլի ոստիկանության բարեփոխումների վերաբերյալ համաձայնագրերից, որոնք կնքվել էին Ջորջ Ֆլոյդի եւ Բրեոնա Թեյլորի սպանություններից հետո։ Այս որոշումը կտրուկ շրջադարձ է համարվում, քանի որ Ջո Բայդենի վարչակազմը այս գործերով նախաձեռնել էր լայնածավալ դաշնային վերահսկողություն ոստիկանության բռնության դեմ։ Թրամփի վարչակազմը նաև հետ է վերցնում Բայդենի օրոք 6 այլ ոստիկանական բաժինների դեմ արված մարդու իրավունքների խախտումների եզրակացությունները։ Արդարադատության նախարարությունը որոշումը հրապարակեց Ջորջ Ֆլոյդի սպանության 5-րդ տարելիցից առաջ։ Թրամփի որոշումը բուռն քննադատության արժանացավ։ Հայտնի քաղաքական ակտիվիստ Ալ Շարպթոնը նշեց. «Սա պարզապես քաղաքական շրջադարձ չէ, սա բարոյական նահանջ է»։ Այս քայլը ցույց է տալիս, որ ոստիկանության հաշվետվողականությունը կարող է լինել կամավոր։ Թե Մինեապոլիսի, թե Լուիսվիլի քաղաքապետերն ու ոստիկանության ղեկավարները շեշտել են, որ պատրաստ են շարունակել բարեփոխումների գործընթացը, նույնիսկ առանց դաշնային վերահսկողության։ Թրամփի վարչակազմը այսօր հերթական անգամ դիմել է Գերագույն դատարան, այս անգամ պահանջելով արգելել դատական որոշումները, որոնց համաձայն Իլոն Մասկի գլխավորած կառավարության արդյունավետության վարչությունը պարտավոր էր հրապարակել իր գործունեությանը վերաբերող փաստաթղթեր։ Արդարադատության նախարարության արտահերթ դիմումը վերաբերում է այն հարցին, թե արդյոք Դոջը համարվում է դաշնային գործակալություն, որը ենթակա է տեղեկատվության ազատության մասին օրենքին։ Վարչակազմը պնդում է, որ դա ընդամենը նախագահի խորհրդատվական մարմին է եւ այդ պատճառով չի գտնվում այդ ազատության մասին օրենքի կիրառման դաշտում։ Վարչակազմը պահանջում է դատարանից կասեցնել այն որոշումները, որոնք պարտադրում են Դոջին տրամադրել փաստաթղթեր քաղաքացիական պատասխանատվության եւ էթիկայի կազմակերպությանը Վաշինգտոնում, ինչպես նաեւ պահանջում են, որ Դոջի ժամանակավոր ղեկավար Էմի Գլիսոնը տա ցուցմունքներ երդման տակ առաջիկա 3 շաբաթների ընթացքում։ Այս գործը Թրամփի վարչակազմի մի շարք առաջնահերթ հարցերից մեկն է, որոնք ներկայացվել են Գերագույն դատարան, երբ ստորին ատյանները կասեցրել են Թրամփի օրակարգի որոշ նախաձեռնություններ։
Միացյալ Նահանգների դաշնային դատավոր Բրայան Մերֆին դատապարտել է Թրամփի վարչակազմի գործողությունները, մեղադրելով նրան դատարանի որոշումը խախտելու եւ միգրանտներին գաղտնի վտանգավոր երրորդ երկիր Հարավային Սուդան արտաքսելու համար։ Դատավորի խոսքով ԱՄՆ իշխանությունները նախապես չեն տեղեկացրել արտաքսողներին եւ չեն տվել հնարավորություն բողոքարկել այն որոշումը, որը կարող էր իրենց կյանքը վտանգի տակ դնել։ Ըստ իրավապաշտպանների 8 միգրանտներ դուրս են բերվել Միացյալ Նահանգներից ընդամենը մի քանի ժամ առաջ ստացված ծանուցումից հետո, առանց փաստաբանի օգնություն ստանալու որևէ հնարավորության։ Թրամփի վարչակազմը պնդում է, որ այդ անձինք դատապարտված են եղել բռնի հանցագործությունների համար, սպանության, բռնաբարության, զինված կողոպուտի եւ որ իրենց հայրենի երկրները հրաժարվել են ընդունել նրանց հետ։ Այդ պատճառով, ըստ պաշտոնական դիրքորոշման, նրանք ուղարկվել են երրորդ երկիր։ Ամենատագնապալի հանգամանքն այն է, որ խոսվում է Հարավային Սուդան ուղարկելու մասին երկիր, որտեղ առկա է քաղաքական անկայունություն, քաղաքացիական պատերազմի սպառնալիք եւ զանգվածային բռնություններ։ Ըստ ՄԱԿ-ի, միայն վերջին տարիներին երկրում զոհվել է ավելի քան 400,000 մարդ։ Ամերիկայի պետդեպարտամենտը եւս նշել է, որ Հարավային Սուդանում մարդու իրավունքների խախտումները շարունակում են մնալ լուրջ մտահոգության աղբյուր։ Հարավային Սուդանի ոստիկանությունը սակայն հայտարարել է, որ տեղյակ չէ որևէ միգրանտի ժամանման մասին, բայց նաեւ զգուշացրել է, որ եթե նման դեպք լինի, իրենք պատրաստ են հետ ուղարկել նրանց որպես ոչ հարավսուդանցի քաղաքացիներ։ Օրվա լրահոսից այսքանն ենք նախատեսել։ Ես Հարություն Մինասյանն եմ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Առողջ եղեք։